Խաչատրյանի անվան միջազգային փառատոնում Վահագն Պապյանը հանդես է եկել որպես դիրիժոր և մենակատար։ Մենք երկուստեք հաջողություն ստացանք։ Տիկնիկային թատրոնում բեմադրվել է Աիդա Սիմոնի Պրոշամիրյան բալետային ներկայացումը։ Դառնում է հասարակ և սիրող, և սիրահարված կին։ Հովեր երգչախումբը տարին ամփոփեց երկու համերգով։ Փառք Աստծո հաջողվեց։ Մյուզիկլի քանի անուն են հիշում մեր համակարգացիները։ Ջազ, դասական, ռոք, պոպ։ Հոլիվուդյան աստղ Չարլի Շինը խոստովանել է իր մահացու հիվանդությունը։ Բարև ձեզ, Արտկանոնն է եթերում։ Մեր այսօրվա հաղորդումը, ինչպես միշտ, սկսում ենք շաբաթվա մշակութային իրադարձությունների մեր տեսաազդագրից։ Խաչատրյանի անվան միջազգային փառատոնի շրջանակներում Հայաստանի պետական երիտասարդական նվագախումն այս շաբաթ մեծանուն դիրիժոր Վահագն Պապյանի ղեկավարությամբ է ներկայացել։ Իսրայելաբնակ երաժիշտը համերգին հանդես է եկել որպես մենակատար և դիրիժոր։ Խաչատրյանի անվան երրորդ միջազգային փառատոնի շրջանակներում կայացած երեկոյի ընթացքում նվագախմբի կատարմամբ հնչեց Մոցարտի կախարդական սրինգը, օպերայի նախերգանքը, ապա դաշնամուրի թիվ 21 կոնցերտը։ Վահագն Պապյանը կատարել է նաև Սենսանսի երրորդ սիմֆոնիան երգեհոնով։ Եթե Սենսան սիմֆոնիան, դա շատ ռոմանտիկ սիմֆոնիա, որ նրա առանձնահատկությունն է, շատ քիչ սիմֆոնիաներ կան, որտեղ ընդգրկված է երգեհոնը, սա երգեհոնով սիմֆոնիա, նա ունի իր ներքին առանձնահատկությունները, օգտագործված միջնադարյա կորալներ, որոնց մեջ Սենսանսը մեծ վարպետությամբ մշակումներ է արել, այսինքն զարգացումներ է կատարել այդ թեմաների մեջ, և դրան զուգահեռ շատ երկեթիկ, ռոմանտիկ թեմաներ, որոնք են գրկված են սիմֆոնիայի մեջ։ Վահագն Պապյանը տարիներ առաջ Հայաստանի ֆիլհարմոնիկ նվագախմբի գեղարվեստական ղեկավարն ու գլխավոր դիրիժորն է եղել։ 1991-ին հանդես է եկել որպես Բեերշևայի սիմֆոնիկ նվագախմբի դիրիժոր, ղեկավարել է Երուսաղեմի սիմֆոնիկ նվագախումբը, իսկ արդեն մոտ 15 տարի Աշտոտի սիմֆոնիկ նվագախմբի ղեկավարն է։ Անվանի գեղանկարիչ Հենրիկ Սիրավյանի որդին Գագիկ Սիրավյանը այս շաբաթ ներկայացել է անհատական ցուցահանդեսով։ Ցուցադրված են նկարչի ծառերի հավաքածուն, ծառերի միջոցով նկարիչն արտահայտել է մարդկային ամենատարբեր զգացմունքները՝ սիրուց մինչև տխրություն։ Իմ ծառերն են, ինչպես ես սիրում եմ անվանել։ Ծառերը ինձ անսահմանորեն գերում են իրենց վեհությամբ, խորությամբ, կրկնվեմ անսահման գեղեցկությամբ։ Այնքան ծառերը այնքան նման են մարդուն, այնքան զգայուն են, այնքան խորունկ են, այնքան ապրումներ կա թաքնված իրենց մեջ։ Կրտսեր Սիրավյանի համար ծառերը մուսադարձան հոր ծառերը հավաքածուի շնորհիվ։ Գագիկ Սիրավյանի առաջին անհատական ցուցահանդեսը Նորվեգիայում էր՝ սեր, կորուստներ և նրանց գույները խորագրով։ Սա նրա երկրորդ անհատական ցուցահանդեսն է Երևանում։ Նախորդ անցյալ տարի էր, կրկին ներկայացել էր «Իմ ծառերը» շարքով։ Սերն ու կրքերը բավարարելու նպատակով արված սխալներ, սա է ռեժիսոր Աիդա Սիմոնի Պրոշամիրյան բալետային ներկայացման թեման, որն, ինչպես շեշտում է բեմադրության հեղինակն ու պարուհին, ողջ հայազգի խնդիրն է։ Նայիրի Զարյանի արագեղեցիկ ողբերգության հիման վրա բեմադրությունը Տիկնիկային թատրոնում է։ Ինձ համար Շամիրամի կերպարը, լինելով ուժեղ, իմաստուն և բավականին հզոր կին, իմ մոտ դառնում է հասարակ կին, որովհետև ինքը սիրահարված է և ուզում է ուղղակի վայելել իր սերը, որը իհարկե այդ դեպքում արդեն կորցնում է իր ամբողջ իմաստությունը և սխալ քայլեր է անում, բայց իմ մոտ էլ նա իր հզորության հետ մեկտեղ դառնում է հասարակ և սիրող, և սիրահարված կին։
Ստանիսլավսկու անվան պետական ռուսական դրամատիկական թատրոնը նոր է վերադարձել մոսկովյան հյուրախաղերից։ Նոյեմբերի 1-ից 17-ը թատրոնի անձնակազմը մասնակցել է Սմատրինի ժամանակակից ռուսական դրամայի միջազգային փառատոնին։ Նվիրված ռուս ժամանակակից գրող դրամատուրգ Յուրի Պալյակովի ստեղծագործական ժառանգությանը։ Մոսկվայում ռուսական դրամատիկական թատրոնը ցուցադրել է Աֆրոդիտեի ձախ կուրծքը ըստ Պալյակովի պիեսի ներկայացումը։ Բավականին սահմանափակ տեղեր են, 480 տեղ, բայց թատրոնի ադմինիստրացիան ստիպված եղավ մոտ 170-ից 180 լրացուցիչ աթոռներ դնել, որ բավարար էր այն ցանկացող հանդիսատեսին, որը ձգտում էր ընկնել մեր ներկայացումը։ Աֆրոդիտեի ձախ կուրծքը ներկայացման առաջնախաղը 2008-ին էր, իսկ Սմատրինի փառատոնին այս տարի ցուցադրվել են 13 ներկայացում։ Փառատոնի նախագահն էր հենց Յուրի Պալյակովը։ Բացի դրանից թատրոնը մասնակցել է նաև Մոսկվայում անցկացվող Մեծ հյուրախաղեր 2015 ծրագրին, որի շրջանակում ցուցադրել է կրքերը Ստեվիզորի և ամեն ինչ վաճառվում է ներկայացումները։ Մոսկվայի կինոդերասանի թատրոնի բեմում հայ դերասանները մեծ հաջողություն են ունեցել։ Մեծ հյուրախաղեր ծրագիրն իր մեջ ամփոփում է ոչ միայն Ռուսաստանի, այլև ԱՊՀ երկրների տարածքում գտնվող ռուսական թատրոնների հյուրախաղեր Ռուսաստանի տարածքում։ Հովեր երգչախումբը եզրափակում է տարին մենահամերգներով։ Դեկտեմբերի 2-ին 3-ին տեղի ունեցած համերգներին կհաջորդի ևս մեկ համերգ դեկտեմբերի 17-ին։ Հովերը հանդես կգա կամերային նվագախմբի, կամերային երգչախմբի հետ համատեղ, կկատարեն Տիգրան Մանսուրյանի ռեքվիեմը։ Հովերի համար տարին գլխապտույտ առաջացնելու չափ առատ էր շրջագայություններով ու հաջողություններով։ Տարին սկսեցին նոր ձայնասկավառակի 23 խմբերքի թողարկմամբ, այն ժամանակակից հայ հեղինակների խմբերքերի ընտրանի է։ Երգչախումբը շրջագայել է 9 երկրում, մասնակցել 8 միջազգային փառատոների։ Երբ որ 1-2 համեր շրջագայությունը լինում սովորաբար տարվա ընթացքում, մի բան է, բայց այս տարին հենց սկզբից շատ բուրներ եւ նույնիսկ ուղևորությունների արանքում մի 4-5 օր ունեինք եւ սկսվում էր հաջորդ շրջագայությունը։ Իհարկե բարդ էր, իհարկե այս տեմպի մեջ պահպանել մակարդակը եւ համերգների շատ հաջող ընթացքը բավական լուրջ խնդիր էր, բայց փառք Աստծո հաջողվեց։ Երգչախումբը նաև մինչև տարեվերջ Սունդուկյանի անվան թատրոնին կհանձնի Պեպո նոր ներկայացման երաժշտական ձևավորումը։ Մեր տեսազդագրի նյութերում մենք այնքան էլ հաճախ չենք խոսում մյուզիկլի ժանրի մասին։ Չնայած մենք ունենք կամերային երաժշտական թատրոն, որը կարծես թե նախատեսված էր հիմնականում հենց այդ ժանրի ներկայացումների համար։ Ինչն է պատճառը, որ նման ներկայացումներ թե օտար և թե մեր կոմպոզիտորների երաժշտությամբ մենք հազվադեպ ենք տեսնում։ Հարցնենք մասնագետներին։ Հայկական հողում մյուզիկլի ժանրի ճանապարհի մասին բանավիճում են կոնսերվատորիայի պրոֆեսորներ, կոմպոզիտոր Նարինե Զարիֆյանը և խմբավար Կարինե Առաքելյանը։ Հայաստանում թատրոն կա, բալետ կա, օպերա կա, այդ բոլորի սինթեզը հանդիսացող մյուզիկլ չկա, ինչու՞։ Ես կարծում եմ դեռ նախ այդպիսի դերասաններ չունենք, և մյուզիկլ ժանրը շատ ֆինանսապես մեծ օպերայից շատ գումար։ Դժվար, չէ՞, դժվար է օպերայից շատ լինի։ Լավ, ինձ կոմպոզիտորներ ունենք։ Կոմպոզիտորներ էլ, ահա, հայ կոմպոզիտորներ այդ ժանրում չեն գրում, կամ հա, վերջերս կան գրողներ, օրինակ կոմպոզիտոր Նարինե Զարիֆյանը շատ գեղեցիկ, ես լսել եմ, որտեղ ներկա դրա համար եք ասում։ Ոչ, ես տենց չեմ ասի, եթե ուղղակի չեի ասի, մասին ես ինքս եմ լսել, ինքը ինձ, ես էլ եմ իրան համոզել ժամանակին, որ մյուզիկլ գրի շատ գեղեցիկ երաժշտություն ունի, ես լսեցի ու ասեցի, սա մյուզիկլի համար է։ Գրեցիք, հետո ինչ եղավ։ Այսինքն դուք, երբ որ սիմֆոնիա եք գրում կամ կվարտետ եք գրում, դուք մտածում եք ինչպես է կատարվել, իսկ որ մյուզիկլ եք գրում, չեք մտածում։ Մտածում եմ, իհարկե մտածում եմ։ Կոմպոզիտորների միությունում կա սեկցիա,
որտեղ որ ես ներկայացրեցի իմ ստեղծագործությունը, հավանություն ստացավ այդ ստեղծագործությունը եւ ներկայացրեցին նախարարություն մշակույթի։ Սպասում ենք պատասխանին։ Կտեսնենք ինչպիսի պատասխան կլինի նախարարությունից։ Բայց պետք է ասել, որ մասսայաբար, հա, այնքան ինչքան սիմֆոնիաներ կամ, չգիտեմ, բալետներ են գրում, այդքան մյուզիկլներ Հայաստանում չեն գրում։ Համաձայն եք թե չէ։ Իհարկե համաձայն եմ, որովհետև պատճառներ կան, ինչու չեն գրում։ Ընդհանրապես մյուզիկլը դա բավականին բարդ ժանր է, որը ունի նույն սկզբունքները, ինչպիսին ունի օպերան։ Օպերան ունի իր կառուցվածքը, իր ստրուկտուրան, նույնը ունի եւ մյուզիկլը։ Մյուզիկլի մեջ պետք է լինեն լեյտ թեմաներ, որոնք բնութագրում են կերպարը, պետք է լինի սիմֆոնիկ նվագակցություն, որը պետք է սաստեսա։ Դարձած կոմպոզիտորները տաղանդավոր են, թե ինչու՞ չեն։ Տաղանդավոր են, բայց դրա հետ մեկտեղ պետք է զգացողությունն էլ ունենա մյուզիկլը, ամեն մի կոմպոզիտոր այդ զգացողությունը չունի։ Դա մի ուրիշ զգացողություն է։ Կա օպերետ, հա, դա նման է, թե նման չի մյուզիկլին, նման չի, հա։ Հետո մյուզիկլի բարդությունը նաև ներանում է, որ նույն երգիչը եւ տիպարի օպերան դա տենց չի։ Իսկ մյուզիկլի երգիչը պետք է նաև պարի։ Որտեղից ենք մենք վերցնում մյուզիկլի արտիստներ, ով պետք է դա պատրաստի։ Թատերական ինստիտուտում կա Արմեն Մելիքսեյանը ռեժիսոր, ունի կուրս, արդեն քանի տարի ունենում են իրանք այդ կուրսը ունեն, որը պատրաստում են երաժշտական թատրոնի համար։ Կներեք, բայց հա, կներեք, բայց եթե այդ երիտասարդներին պատրաստում են, այդ երիտասարդներին մենք չենք ճանաչում, ճիշտն ասած, եւ եթե ներկայացումը լուրջ ներկայացումը, այսինքն ինքը պետք է ունենա լավ ձայնածավալ եւ լավ մշակված ձայն, որովհետեւ ինքը պետք է նաեւ արաներ երգի, ոչ թե միայն երգեր։ Մյուզիկլը դա երգերի հավաքածու չի, այդպես են պատկերացնում, հիմա որ մյուզիկլը կարող են մի 10 երգ իրար կպցնել եւ ասել դա ներկայացում է, մյուզիկլ է, բայց դա ներկայացում չի։ Եվ այդ արտիստները, նրանք շատ ունիկալ արտիստներ են, որովհետեւ իրանք պետք է թերապետեն ամեն ինչին, բեմի խոսքին պետք է թերապետեն, պլաստիկային, միմիկային, պետք է կարողանան։ Մենք ունեինք, չէ, մի քանի ներկայացում ոչ մեր հայկական հայ կոմպոզիտորների, ունեինք արևմտյան, այսպես ասած, բրոդվեյան մյուզիկլ։ Այո, ունենք, բայց ի՞նչն է պատճառը, եթե դա ներկայացում է մյուզիկլային ներկայացում է, պետք է բեմում նստի սիմֆոնիկ նվագախում, պարտադիր, ես գտնում եմ, որ պետք է նստի սիմֆոնիկ նվագախում, իսկ ֆանագրամը չիննի։ Ոչ, իհարկե ոչ, ինչպես Ստանիսլավսկին ասում էր, թատրոնը սկսվում է հանդերձարանից։ Ինչու պետք է լինի ֆանագրամա, օպերան պատկերացնում եք, որ դասական օպերան գնա ֆանագրամայի տակ։ Ես օրինակ չեմ պատկերացնում։ Թեթև ենք մոտենում, չէ՞, մյուզիկլի, դա կարող է ֆանագրամայով լինի։ Ոչ, մյուզիկլ ասում եմ, ավելի բարդ է։ Իհարկե բարդ է, բարդ ժանր է։ Ես առաջարկում եմ սերիալի գործընկերներ դիտել մեր սյուժեն եւս երկու կարծիք, որից հետո մենք կվերադառնանք ստուդիա։ Come on babe, I don't we paint the town. Chicago film musical-ի համար 6 Օսկարի արժանացած ամերիկացի 80-ամյա պրոդյուսեր Մարտին Ռիչարդսի մահվան լուրը ցնցեց մյուզիկլների սիրահարներին։ Chicago-ն բոլոր ժամանակների 25 լավագույն մյուզիկլներից մեկն է համարվում ու Ռիչարդսի գլուխգործոցը։ Այն այսօր էլ Բրոդվեյում ամենապահանջվածներից է։ Մյուզիկալներ լսելու համար Նյու Յորք ու Բրոդվեյ գնալ պետք չէ։ Ճիշտ է, Հայաստանում չկան Ռիչարդսներ, բայց ստեղծվել են մյուզիկալներ։ Իսկ առաջին հայկական մյուզիկալը մանկական էր՝ Դինդոն, բեմադրվեց անցյալ դարի 70-ականների վերջերին։ Ես չեմ կարծում, թե մյուզիկալները Հայաստանում քիչ են։ Դրա համար երևի պետք է դաշտը ուսումնասիրել։ Ես օրինակ մեր Պարոնյանի թատրոնը, բացի ասենք կոմեդիայի թատրոն լինելուց, նա նաև ունի մի քանի մյուզիկլներ, կարող եմ ասել, ունի շատ հաջողված։ Մեր կամերային թատրոն Արա Երնջակյանի համարը բոլոր ներկայացումները իրենց մյուզիկլ է։ Եվ այս վերջերս մենք ներկա եղանք Երևանի մասին մի մյուզիկլի, հրաշալի բեմադրված, հրաշալի դերասաններով։ Ասի, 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 աս
Հայ արվեստագետները հայկական մյուզիկլի հիմնադիր համարում են Արմեն Մելիքսեցյանին։ Հենց նա 90-ականների վերջից սկսեց իր համարձակ քայլը եւ մյուզիկլների իսկական շքերթի մեկնարկը։ Նախ կատուները բեմադրեց, հետո Փարիզի Աստվածամոր տաճարը։ Այս բեմադրությունում Կլոպենի կերպարում դերասան Ավո Խալացյանն էր։ Հայաստանում չկայի պայմաններում վատ ժամանակները հայ թատրոնի մենք խաղում ենք մյուզիկլներ ու լվացվում ենք սառաջերերով, այսինքն մեր գրիմները, մեր գելերը, ամեն ինչը անում ենք սառաջերով, մրսելով, վատ շորերով, վատ տեխնիկայով, բայց խաղում ենք նվիրումով, սիրով եւ ստացվում էր։ Ավո Խալացյանը բացի Փարիզի Աստվածամոր տաճարից նաև մեկ այլ հայտնի մյուզիկլում է խաղացել՝ Բրեխտի 3 գրոշանոց օպերայում։ Ինչու այս մյուզիկլներից եւ ոչ մեկը այսօր խաղացանկային չէ, դերասանը բացատրում է։ Այդ բեմադրություններն իրենց սպառեցին։ Իսկ հայաստանյան թատրոնները Բրոդվեյ չեն, որտեղ մյուզիկլները տարիներով չիջնեն բեմահարթակից։ Նա նաև կարծում է, որ մյուզիկլները Հայաստանում մեծ պահանջարկ չեն վայելում։ Ժողովուրդը այնքան հոգս ու պրոբլեմ ունի, որ ուզում ավելի ժամանցային ներկայացումներ նայի, ավելի մակերեսային ինչ-որ հումորով, ոչ ասենք մտածելու տեղիք տվող բաներ։ Երևի դա էլ է պատճառը, որտեղ ոչ միայն բեմում է այդպես, նաև էկրանից են երգում այդպիսի երգեր, որ շատ չմտածի մարդ, երևի դա պատճառը, բայց եթե լավ բանը դու ցույց տաս հայ հանդիսատեսին, որակը կարծում եմ կընդունվի միաձայն։ Կարինե, ես ուզում եմ առանձին անդրադառնալ այն փառատոնին, հա, երաժշտական մանկական մյուզիկլների փառատոնին, որը դուք եք կազմակերպում։ Ինչ էր եւ ինչ ճակատագիր ունեցավ։ Նախ այդ փառատոնը կազմակերպել էր մշակութային կրթության աջակցության հիմնադրամը։ Ես ժյուրի նախագահ էի։ Դա եղավ 2011 թվականին եւ 2012 թվականին։ Ինչ էին երեխաները, ինչ էին երգում։ Երեխաները ճիշտ ասած ոչ թե այդ կամ մյուզիկլներից էին երգում, այ ասենք թե մուլտերից։ Եթե երեխաները կարողանում են նայել, մեծ հաճույքով, մեծ հաճույքով։ Մեծերը ինչու չեն կարողանում։ Մեծերն էլ են սիրում, այնքան սիրված ժանրը, որ նա ներխուժել է նաև կինեմատոգրաֆ, պետք է ասել, որ այդ նույն մյուզիկլը մենք լսում ենք կինո տարբերակներով։ Ես ուզում եմ ուրիշ բան հարցնել։ Լոյդ Վեբերի մյուզիկլներ։ Այո, հիմա իդեպ կարող ենք Jesus Christ Superstar Հայաստանի ուժերով մենք ներկայացնել։ Ես շատ այդ իմ երազանքն է։ Բայց ես կարող եմ Իսուս գտնվի, բայց Յուդա կարող է չգտնվի։ Դա չգիտեմ, յուրահատուկ ձայն եւ կատարում է։ Ինձ թվում է, մեր խնդիրը նրանում է համել, որ երեխաները այդ անում ես, չէ՞, դեռ ստացվում է, բայց մի քիչ մեծանում են, ճաշակները վատանում է, դրա համար մեծերի հետ ավելի քիչ կարծրատիպերն են երևի շատանում, Կարինե, գուցե, հա։ Իսկ գուցե խնդիրը փողն է, օրինակ Կարինեն լավ բաներ, չէ՞, կազմակերպել։ Շատ լավ, շատ։ Խնդիրը փողն է, ինչու հետո չշարունակվեց։ Չեմ կարող ասել ինչու չշարունակվեց, բայց եթե շարունակվեր, շատ լավ կլիներ, որովհետև բոլորս ոգևորվել ենք, բոլոր մեր կոմպոզիտորների շրջանակներում արդեն բոլորը ցանկանում էին պոպ օպերա գրել կամ մյուզիկլ գրել։ Մանկական մյուզիկլ կա հասա։ Մանկական մյուզիկլ ես ճիշտ ասած չեմ ես կարող եմ ասել։ Ես չգիտեմ։ Խնդրեմ։ Մանկական շատ գեղեցիկ մյուզիկլ գրումա արդեն պատրաստ է Էդգար Գանջումյանը։ Ուղակի որտեղ պետք է բեմադրվի դա։ Նա սպասում է ֆինանսավորման, որպես բեմադրությունը լինելու է վոկալ դպրոցի ձայնի պահպանման, վոկալ դպրոցի երեխաների ուժով մանկական է ինքը գրում մյուզիկը։ Գիտեք ես ինչ կարծիք եմ, ես այն կարծիք եմ, որ մի հոգի պետք է գրի մյուզիկլ, ինչպես որ օպերան պետք է մեկ կոմպոզիտոր գրի եւ ոչ մի գործիքավորող չլինի։ Ինքը գրի իր ստեղծագործությունը, որովհետև օրկեստրը մեծ դեր է կատարում ներկայացման մեջ։ Նա տանում է նաև հուզականությունը երաժշտության եւ զարգացումը երաժշտության հասնում է իր կուլմինացիան, այսինքն դրամատուրգիա պետք է լինի ստեղծագործության մեջ, որը որ ցեմենտում է սաղ ներկայացումը եւ պարտադիր դա արվում է նաև օրկեստրի միջոցով, կա նաև տեմբրային դրամատուրգիա, որը շատ կարեւոր է ներկայացումներում։
Այդ առումով ես գտնում եմ, որ դա շատ սխալ է, որ ինչ որ մեկը օպերա գրում, ինչ որ մեկը գործի կավորում է, օրինակ մենք այդպես դասական օպերա կգրենք, որ մեկը գրի օպերա, մյուսը գործի կավորի։ Բայց երկեր, ասենք կլիպեր, հենց այդպես էլ արվում են։ Դե կլիպերին կարող է մի գուցե, բայց ես դրան եմ դեմ, որտեղ կոմպոզիտորը ինքը պետք է գործի կավորի իր ստեղծագործությունները։ Ժանրային տարբերություններ, հա, մյուզիկալը շատ դեպքերում ընկալվում է որպես կատակերգական, թեթև, բայց մենք գիտենք օրինակներ, որոնք թեթև չեն, հա։ Իհարկե չէ։ Որոնք են։ Հենց Ջեսուս Քրայսը։ Էլ ինչ ասենք, ինչ մյուզիկալներ են Հայաստանում։ Ֆանտոմը, հրաշալի։ Հայաստանում ինչ մյուզիկալներ են բեմադրվել ընդհանրապես անկախ Հայաստանի պատմության ընթացքում, այսպես ասած։ Գիտեք ինչ, ես որ ասեմ, հա, ես 42 տարի աշխատում եմ վոկալ դպրոցում։ Հիմնադիրներից եմ, շատ մյուզիկալներ եմ դրել, 86 թվից դրել եմ, բայց դա եղել է, հա, չէ, ինչ, դրամատիկական թատրոնի բեմում է եղել, բեմերքան, այն ժամանակ եղել է, հիմա չկան, 85 Շնորհակալություն։ Իսկապես ճգնաժամ ապրող կա, ճգնաժամային ժանր է, բայց ես կարծում եմ, որ հետագա սերնդները շատ սիրված է եւ լավ կլինի, կարևոր անպայման կլինի։ Այո։ Շնորհակալություն, սիրելի բարեկամներ, ես հիշեցնեմ, որ հայկական հողու մյուզիկալի ժանրի ճակատագրի մասին բանավիճում էին կոնսերվատորիայի պրոֆեսորներ, կոմպոզիտոր Նարինե Զարիֆյանը եւ խմբավար Կարինե Առաքելյանը։ Իսկապես այն փաստարկը, թե մյուզիկլը զուտ հայկական ժանր չէ, այնքան էլ համոզիչ չէ։ Հայկական ժանրեր չեն նաև օպերան, բալետը, սիմֆոնիան, կոնցերտը, բայց մեր կոմպոզիտորները հաջողությամբ ստեղծագործում են այդ ժանրերում եւ հարստացրել են այդ ստեղծագործություններով համաշխարհային երաժշտական մշակույթը։ Ինչ մնում է դասական մյուզիկալներին, ապա անշուշտ դրանց լավագույն օրինակներից շատերը, ինչպես հայտնի է, ստեղծվել են Նյու Յորքում, Բրոդվեյի թատրոններում։ Որքանով են մեր համակարգացիները ծանոթ այդ ժանրին, մեր հարցախույզը։ Մենակ Notre Dame-ից։ Ոչ մի բան։ Օրինակ Eagles of Death Metal, Bataclan-ի համերգը։ Chicago-ն հենց հիմա մտքովս եկավ։ Jazz, դասական, rock, pop, hip-hop, metal, cats։ Չեմ նայ մուզիկա։ Սիրո կամուրջը։ Չեմ հիշում։ Ամենանշանավոր Բրոդվեյյան մյուզիկալները բեմադրվել են իմ կարծիքով 1950-ականների երկրորդ կեսին, 60-ականներին եւ 70-ականներին։ Թվարկեմ դրանցից մի քանիսը. Ֆրեդերիկ Լոուի «Իմ չքնաղլեդին», Ռիչարդ Ռոջերսի երաժշտության ձայները, Ջոն Քենդերի «Չիկագոն», Անդրու Լոյդ Վեբերի մի քանի գործերը։ Այս բոլոր մյուզիկալների մասին մենք հիմնականում պատկերացում ենք կազմել դրանց կինո տարբերակներից։ Իմ ամենասիրելի մյուզիկալն է Լիոնել Բարթի «Օլիվերը», որի հիմքում ընկած է Չարլզ Դիկենսի հայտնի վեպը։ 1968 թվականին էկրան բարձրացած «Օլիվեր» ֆիլմում գլխավոր դերն է խաղացել Մարկ Լեսթերը, որը այն ժամանակ 10 տարեկան էր, իսկ 19 տարեկանում հրաժարվել էր դերասանի կարիերայից, դարձել էր բժիշկ ու երկար տարիներ կինոյի մասին չէր հիշում։ Օլիվերի ճարպիկ ընկերոջ դերում հանդես էր եկել տաղանդավոր դերասան եւ երգիչ Ջեք Ուայլդը, որը սակայն չդիմացավ Փարքի փորձությանը եւ գնաց, ինչպես ասում են, սխալ ճանապարով։ Դերասանների եւ ընդհանրապես աստղերի հետ նման բաներ ցավոք հաճախ են պատահում։ Դրա մասին է մեր հաջորդ սյուժեն։ Հոլիվուդյան աստղ Չարլի Շինը օրերս վերջ է դրել իր անվան շուրջ ծավալված տարատեսակ ասեկոսեներին եւ ամերիկյան NBC հեռուստաալիքին հայտարարել է, որ ինքը միաբ ձիահվարակագիր է։ Այո, ես ապրում եմ այս ախտորոշման, որը տրվել էր 4 տարի առաջ, բայց ես այն թաքցնում եի։ Իսկ հիմա բարձրաձայնում եմ, որովհետեւ տհաճ է կիսաճշմարտությունը, հարությունը եւ իմ երկրպագուներին հրամցնելը։ Հեռուստաշոուի ժամանակ համարձակություն է ունեցել ասել անվանի դերասանը։ Նա տեղեկացրել է, որ հիվանդությունը բարձրաձայնելու համար հիմք է ծառայել մտերիմ ընկերներից մեկի շանտաժը։ Վերջինս անընդհատ սպառնացել էր հրապարակել գաղտնիքը, իսկ ընկերուհին Շինին լուսանկարել է թմրանյութ օգտագործելու ժամանակ եւ լուսանկարը վաճառել թերթերին։ Դերասանը նաեւ հայտնել է, որ ճշմարտությունն ասելուց հետո թեթևացած է զգում ու զգացողություն ունի, թե քիչ առաջ է ազատվել բանտից։
Տեղեկացրել է նաև, որ ինքնազգացողությունը լավ է, քանի որ դեղեր է ընդունում։ Ես չեմ պատրաստվում կոտրվել և շուտով ինձ կտեսնեք փայլելիս մի նոր ֆիլմում, որի մասին առայժմ չեմ հայտարարի, վստահեցրել է Աստղը։ Հավելենք, որ Շինի մասնակցությամբ առավել հայտնի ֆիլմերից են Ջոկատը, Wall Street-ը, Գլխավոր լիգան, շատ սարսափելի կինոն։ 50-ամյա Չարլի Շինը մինչև վերջերս համարվում էր ամերիկյան հեռուստատեսության ամենաբարձր վարձատրվող դերասանը։ Նա 2.5 մարդ հեռուստասերիալի յուրաքանչյուր սերիայում նկարահանվելու համար ստանում էր մոտ $2 միլիոն հոնորար։ Մի քանի տարի առաջ CBS և Warner Brothers հանրահայտ ընկերությունները որոշեցին հեռացնել նրան 2.5 մարդ հեռուստասերիալից, որպես փոխհատուցում վճարելով $25 միլիոն։ Պաճառներից մեկն էլ Շինի անհաջող վարքն էր՝ աղմկոտ քեֆերը, թեթևաբարո կանանց մասնակցությամբ ու կոկայինով տոնախմբությունները։ Հաջողությունն ու հարստությունը միշտ չէ, որ զուգակցվում են առողջ և երջանիկ կյանքով։ Պատահում է, որ ներքին արգելակներ չունեցող մարդում արտաքին պերճանքը դրդում է գնալ վարընթաց ճանապարով, բայց այդ հանգամանքը խոստովանելն արդեն իսկ գործի կեսն է։ Արդկանոններ եթերում, կհանդիպենք մեկ շաբաթից։